Հանրային սննդի բաց և փակ վայրերում ծխելու արգելքից մինչև խանութներում ծխախոտի փակ ցուցադրություն։ Հանրային առողջության պահպանման նպատակով մեր երկրում 2020-ից ծխողների համար մի շարք սահմանափակումներ են գործում։ Ծխելը թողնել ցանկացողների համար գործում է թեժ գիծ, անվճար խորհրդատվությամբ։ Թեժ գիծը նախատեսված է հոգեբանական օգնություն ցուցաբերել բոլոր նրանց, ովքեր ցանկանում են դադարեցնել ծխելը։ Հիմնականում 5-6 զանգի շրջանակներում աշխատում են մեր մասնագետները օգնել ծխողներին, որպեսզի ունենան դադարեցում կամ գոնե գլանակների նվազում։ Հեռախոսային խորհրդատվությունը կարող է տևել 10-20 րոպե։ Հոգեբանի հետ հեռախոսազրույցը գաղտնի է, իսկ արդյունքը։ Մոտավորապես 9 ամսվա ցուցանիշով կարող ենք ասել, որ ունենք դադարեցումների բավականին քանակ։ Օրվա ընթացքում ունենում ենք 8-9, նույնիսկ միջև 11 զանգ։ Մեր երկրում հակածխախոտային օրենսդրությունը ուժի մեջ է մտնում փուլ առ փուլ։ Առողջապահության նախարարությունից նշում են, երկրում ծխախոտային արտադրատեսակների ցուցադրության արգելքը սկսել է դրական արդյունք տալ։ Այն երեխաները, որոնք որ չեն ենթարկվում այդ ցուցադրության ազդեցությանը, նրանք արդեն հետագայում չեն սկսում ծխախոտ օգտագործել, նրանց համար դա չի հանդիսանում այդպիսի նորմալ ինչ-որ երևույթ, որը որ միշտ մշտապես իրանց աչքի առաջ է։ Վերահսկողությունը իրականացնում է առողջապահական և աշխատանքի տեսչական մարմինը։ Եթե բաց է լինում այդ և երևում է տուփը, ու ինչ-որ կան գունային նշաններ կամ խորհրդանիշեր, թեկուզ դատարկ, ինչպես նշեցի, մեծ տուփեր կամ բլոկեր, դա օրենքով արգելված է, և դրա համար մենք իրավունք ենք վարչական տուժ 150-ից 200 000 դրամ սահմաններում։ Տեսչական մարմինը այս տարվա 10 ամսում 1074 վարչական վարույթ է հարուցել ծխախոտի օգտագործման արգելքի և սահմանափակումների մասին տեղեկատվություն պարունակող ցուցանակների մասով։ Թիրախում հիմնականում եղել են հանրային սննդի ծառայություններ մատուցող ընկերությունները։ Հատկանշական է, որ երբ մենք սկզնական շրջանում շատ էինք ավելի խախտումներ արձանագրում, մինչև ամսական 31, 32 և ավելի, ապա վերջին ամիսերին, այսինքն այնքան մեծ ծավալ էր ընդգրվել վերահսկողության մեջ, որ տնտեսվարող սուբյեկտների և իրազեկվածություններ բարձրացել հանրային իրազեկվածության հետ մեկտեղ, որ արդեն վերջին ամիսներին, եթե վերջին 4 ամսվա տվյալներով ասեմ, խախտումների թիվը կազմում էր 0-ից 2 ամիս ենք ունեցել, նույնիսկ խախտում չենք արձանագրել։ Այս խախտման համար տուգանքը 100 000 դրամ է։ Մենք 10 ամիսների ընթացքում 83 վարչական իրավախախտման գործի վարույթ ենք հարուցել և արդյունքում 8 300 000 դրամ տուգանք է սահմանվել։ Առողջապահության նախարարությունից վստահեցնում են, հանրային սննդի օբյեկտներում ծխախոտային արտադրատեսակների և դրանց փոխարինիչների օգտագործման արգելքը ճիշտ քայլ էր։ Հիմնականում մարդիկ ժամանցը կապում են ծխախոտի օգտագործման հետ, ծխախոտ օգտագործողների իհարկե, բայց այլ անձիկել են այդ ժամանցը ուզում անցկացնեն սննդի վայրում և չենթարկվեն ծխախոտի ազդեցությանը։ Ոչ մեկ չի արգելում դուրս գալ սննդի վայրից, ինչ-որ մի տեղ լինել, որտեղ որ նրանց ծխախոտի օգտագործումը չի ազդում այդ մարդկանց վրա և չի խանգարում նրանց ժամանցը։ Հակածխախոտային օրենսդրության բարելավմամբ հույս ունեն կանխել ծխողների թվի ավելացումն ու նվազեցնել ծխախոտի սպառումը մեր երկրում։ Նարևոս Կանյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։